դատարկ ստամոքսին սուրճ խմելը կարող է վնասակար ազդեցություն ունենալ օրգանիզմի վրա։ Սուրճի օգտակար եւ վնասակար հատկությունների շուրջ քննարկումները չեն դադարում, հատկապես սուրճի մոլի սիրահարների շրջանում։ Սուրճը հակաօքսիդանտների հզոր աղբյուր է եւ այն արդյունավետ միջոց է որոշակի չարորակ հիվանդությունները կանխարգելու համար, ինչպես օրինակ հաստ աղիքի քաղցկեղը։ Սուրճի հակաօքսիդանտ լինելը պայմանավորված է քլորոգենաթթվի պարունակությամբ, որը առկա է նաև մրգերում։ Բժիշկները նաև զգուշացնում են, որ սուրճը կարող է նաև բացասական ազդեցություն ունենալ, եթե այն օգտագործվի դատարկ ստամոքսին։ Մեկ բաժակ մաքուր սև սուրճը դատարկ ստամոքսին խթանում է աղաթթվի արտադրությունը մարսողական համակարգում, եւ դա սուրը զգում են ստամոքսի պատերի բորբոքում ունեցողները, քանի որ աղաթթուն արտադրվում է ընդունած սնունդը մարսելու համար։